Հայաստանի միջազգայնորեն ճանաչված սահմաններից դուրս գտնվող հատվածներում վերջին օրերին ռազմական գործողությունների վերսկսման հավանականություն կար։ Մեծ հավանականություն։ Եվ եթե այդ էսկալացիան տեղի ունենար նշված հատվածում, ալիքով կարող էր տեղափոխվել Սյունիքի մարզ, Հայաստանի հանրապետության տարածք, սրանից բխող հետևանքներով։ Իսկ այսօր, տեղակայվելով մեր միջազգայնորեն ճանաչված սահմաններին, մենք անվտանգության նոր երաշխիք ենք ստեղծում Սյունիքի համար, որովհետև այսօրվա սահմանը արդեն անվտանգային այն համակարգի սահմանն է, որի անդամ ենք մենք, և որտեղ արդեն անվտանգային բոլորովին այլ կանոններ են գործում։ Այսօր արդեն Ռուսաստանի սահմանապահ զորքերը և այլ ուժեր լիարժեք ներգրավված են Սյունիքում, և սա անվտանգային առումով բոլորովին նոր իրավիճակ է։ Այսօրվա ուղերձում հայտարարել է Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը հնարավոր է նկատի ունի Հադրութի հայկական վերահսկողության տակ մնացած հին թաղեր և խծաբեր գյուղերի շուրջ տեղի ունեցած իրադարձությունները։ Թուրքերը այդ գյուղերի ուղղությամբ հարձակում էին սկսել, որից հետո այդտեղ էին ժամանել ռուս խաղապահները, որից հետո էլ տեղի ունեցել հարյուրավոր հայ զինծառայողների գերեվարումը։ Բացի այդ, դիրքերի մոտակայքում հայտնաբերվել է հայ 9 զոհվածի մարմին, որոնց վրա կան բռնության հետքեր, այսինքն նրանց սպանելուց առաջ խոշտանգել են։ Ընդ որում, Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի հաղորդագրության մեջ նշվում է, որ նրանք զրկված են եղել պաշտպանության միջոցներից։ Ինչ է կատարվել այդ երկու գյուղերում, դերևս պարզ չէ, թեև պաշտոնական աղբյուրների կծկտուր տեղեկությունները և հատկապես տեղի աղբյուրները որոշակի պատկեր են բացում։ Այդ գյուղերը ակնհայտորեն հանձնվել են Մոսկվա-Բաքու համաձայնության, որի մասին վկայում է Կրեմլի խոսնակ Պեսկովի հայտարարությունը։ Իր հերթին Նիկոլ Փաշինյանը ավելի վաղ այս կապակցությամբ հայտարարել էր, որ ռուս խաղապահների ներկայությամբ պաշտպանության բանակը մարտական գործողություններ վարելու սահմանափակումներ ունի։ Նիկոլ Փաշինյանի այսօրվա ուղերձից պարզվում է, որ գործը միայն այս գյուղերի հանձնումը չի եղել, և ռազմական գործողությունների վերսկսման հավանականությունը կարող էր վերաբերել նաև Սյունիքի հայկական դիրքերին։ Դրան հետևել է Սյունիքի սահմանների այսպես կոչված սահմանազատումը, որը նախատեսված չէ Երակողմ կամ որևէ այլ համաձայնագրով ու փաստաթղթով, ինչպես ասել է ԱԽ-ի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Սյունիքում սահմանազատումը Երակողմ համաձայնագրի տրամաբանական շարունակությունն է։ Այդ համաձայնագիրը իրականում խախտվում է առաջին օրերից, ի վնաս Հայաստանի։ Այս պարագայում էլ դրա տրամաբանությամբ փաստացի շանտաժ է արվել Հայաստանի դեմ։ Եթե Հադրութի բնագծերում շարունակվի դիմադրությունը, ապա հարձակում կլինի Սյունիքի ուղղությամբ։ Ընդ որում, Սյունիքի սահմանազատումն էլ կատարվել է Երակողմ համաձայնագրի խախտմամբ, և Հայաստանի միջազգայնորեն ճանաչված սահմանների հիշատակումը այստեղ հենց վերը նկարագրվածի ապացույցն է։ Բանն այն է, որ եթե Հայաստանի միջազգային ճանաչված սահմանների վերադառնալով դրանք դառնում են երաշխավորված, հայտնվելով անվտանգային այն համակարգում, որոնց անդամ է Հայաստանը, ինչպես ասում է Փաշինյանը, նկատի ունենալով ՀԱՊԿ և ՌԴ-ի հետ երկկողմ պայմանագրերը, ապա ինչու է աշխատել շանտաժը Սյունիքի դեմ հարձակման հարցում, այսինքն Մոսկվան այդ դեպքում չէր միջամտի, իսկ ահա դեմարկացիայից հետո կկատարի իր պայմանագրային պարտավորությունները։ Նիկոլ Փաշինյանը Երակողմ համաձայնագիրը ստորագրելուց հետո հայտարարեց, թե դա արել է ոչ թե Արցախը հանձնելու, այլ պահելու համար։ Այսօր էլ հայտարարում է, թե սահմանազատումը Սյունիքը պահելու համար է։ Սա ոչ այլ ինչ է, քան առնվազն արտաքին պարտադրանքի տակ գործելու խոստովանություն։ Որքան է նա պատրաստվում շարունակել այդպես, գիտե, թե ինչպես են կոչվում նման վարչակարգերը։ Սյունիքի սահմանազատման խնդիրներին անդրադարձել ենք այստեղ։ Անկասկած, Սյունիքի սահմանազատման խնդիրները Հադրութ Բերձոր գծով մեծ սահմանազատման մասն են, որոնք կապված են Սյունիքով հաղորդակցությունների մի քանի միջանցքների ռուս-թուրքական քննարկումների հետ։
Այսօր դեռ սահմանին սառնամանիքին զինվորն ու կամավորը կանգնած մեր խաղաղքունն են հսկում։ Պատերազմը դեռ ավարտված չէ։ Դեռ հստակ քարտեզը չենք հասկանում, չենք պատկերացնում։ Դեռ չենք կարողանում մեր վաղվա օրը պլանավորել, քանի որ չգիտենք, մենք այդ օրն ունենալու ենք, թե ոչ։ Իրենց վաղվա օրվա վրա միայն վստահ են այն անձիկ, ովքեր օֆշորներում միլիարդավոր դոլարներ ունեն, Եվրոպայում եւ Ամերիկայում դղյակներ ունեն, կղզիներ ունեն, գնալու տեղ ունեն։ Իսկ հասարակ ժողովուրդը հույսը աղոտքի Աստծո եւ նրա բարեգթության վրա դրած սպասում է վաղվա օրվան։ Պարզապես սպասում է։ Հայաստանում պատերազմի վտանգ կա, քաղաքացիական պատերազմի վտանգ։ Վտանգը հրահրողները նաեւ դրական խելու փորձն ունեն։ Մարտի 1-ը վկա։ Լուրջ մեդիատերորի է ենթարկվում հասարակությունը, որն առանց այն էլ դեռ ուշքի չի եկել պատերազմի հասցրած հարվածից։ Վլադիմիր Գասպարյանը հարցազրույցի ժամանակ գլուխ էր գովում, թե 2016 թվականին ապրիլյան պատերազմը հաղթեցին տանկերի մեջ վառելանյութի փոխարեն լցրած ջրով ու բահերով։ Եթե անգամ դա հաղթանակ է համարվում, դա եղել է հերոսների կյանքերի կորստի գնով, քանի որ, ինչպես Գասպարյանն ասաց, տանկերի մեջ ջուր էր, զինվորն էլ կռվել է բահ։ Ավելացնենք նաև, որ սոված ու արհամարված այդ ժամանակվա իշխանությունների կողմից։ Եվ ամենակարևորը հարց է առաջանում. իսկ ինչու բահ ու ջուր, իսկ ուր էին վառելանյութն ու զենքը։ Անդրադառնանք Ալիևի վերջին հայտարարությանը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ԱՊՀ երկրների ղեկավարների խորհրդի նիստի ժամանակ հայտարարել է, որ Արցախյան այս պատերազմում պարտվել է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի և երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի ստեղծած բանակը։ Ալիևի խոսքով, նրանք, ովքեր իրավիճակը փորձում են օգտագործել իրենց քաղաքական նպատակների համար, պետք է հասկանան, որ դա Փաշինյանի բանակը չէր։ Նա չէր հասցնի բանակ ստեղծել, բայց 20 տարի այդ բանակը ստեղծել են Քոչարյանը և Սարգսյանը։ Հերթական ճիշտ հաշվարկն արեց Ալիևը, առանց այդ էլ պարակտված մեր հասարակությունը ավելի պարակտելու համար։ Սկսվեց նոր մեդիապատերազմ հայերի և հայերի միջև։ Եվ այսպես 16+ կեղծ քաղաքական առաջնորդները գուցե համարձակություն ունենան ավելի հաճախ շեշտեն իրենց ելույթներում ամբողջ 25 տարվա ռազմաքաղաքական սնանկությունը, որը երկիրը բանակն ու ժողովրդին դարձրեց ներքուստ թույլ, պարակտված, անինքնաբահ, որ չկարողացավ արժանապատվորեն դիմակայել պատերազմական ճգնաժամին ու թեկուզ կորուստների գնով հաղթել թշնամուն։ Չնայած ըստ նրանց պլանի հաղթանակ պլանավորված էլ չէր, բոլորս պիտի հստակ գիտակցենք, որ ոչինչ և ոչ ոք պատրաստ չի եղել պատերազմին, ու մեր պարտության պատճառները տարիների հեռավորությունից են գալիս։ Ինչպես հաղթանակներն են կերտվում տարիներով, այնպես էլ պարտություններն են թաթախվում պետության և ժողովրդի հաղթանակին չծառայած, աննպատակ օֆշորներ ստեղծած ու տարիներով թալանված երկրի իրականության։ Խորհելու համար ընթերցում եմ Facebook-յան օգտատեր Սամվել Արամի Հայրապետյանի գրառումը, իսկ մեկնաբանությունները թողնում եմ ձեզ։ Մեր պատմության ամենամեծ խնդիրներից մեկը միշտ եղել է նույնը. մենք չենք ունեցել փրկության պլան։ Հիմա էլ չունենք։ Հիմա էլ զբաղված ենք տարբեր մարդկանց շահը առաջ տանելով և պաշտպանելով։ Ես այսքան ժամանակ այդպես էլ չտեսա կոնկրետ փրկության պլան, որ ինքս էլ իմ ուժերի ներածի չափով առաջ տանեմ ու պաշտպանեմ։ Չտեսա առողջ բանականություն, չտեսա ճանապարհային քարտեզ, չտեսա լուծումներ։Այսօր ժամը 17:00-ին Սյունիքի դիրքերը հանձնվեցին կառավարության հրահանգով, ինչպես ձևակերպված է պաշտոնապես։ Նրա հետևանքով Գորիս Կապան Մայրուղին կիսով չափ անցնելու է Բաքվի վերահսկողության տակ։ Հայ պաշտոնատարները վստահեցնում են, որ նորմալ երթևեկության անվտանգությունը ապահովելու է։ Սահմանապահ զորքերը արդեն 3 օր առաջ տեղակայված, բացի այդ, տեղակայվելու են նաև ռուս սահմանապահներ, թե խաղաղապահներ։ Դժվար է ասել, արդյոք հայ պաշտոնատարները հավատում են իրենց ասացին։ Ավելի շուտ, նրանց դա չի հետարկվում, քանի որ եթե հետարկրեր, բանը այս դեմարկացիային չէր հասնի կամ կհասներ այլ պայմաններով։ Հայաստանի ԱԽ-ի քարտուղար Արմեն Գրիգորյանը ասել է, թե Սյունիքում Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատումը իրականացվում է որոշակի փաստաթղթային հիմքերի վրա։ Ըստ փաստաթղթի, մենք շարժվում ենք, թե ինչ փաստաթղթերի մասին է խոսքը, նա չի ասել։
Եթե խոսքը տխրահերճակ երակողմ հայտարության մասին է, նրանում նման բան նախատեսված չէ։ Ավելի, նրանում նշված են այն երեք շրջանները, որոնք պետք է վերադարձվեն, սակայն խոսք չկա հալաֆի մասին։ Ավելի, այս դեպքում գործում է այն կետը, ըստ որի զորքերը կանգնում են իրենց տեղում։ Ինչպես տեսնում ենք, զորքերը ոչ միայն տեղում չեն մնացել, այլ հրահանգվել են նահանջել դիրքերից։ Սա երակողմ հայտարարության հերթական կոպիտ խախտումն է։ Եթե հավատանք իշխանության պնդումներին, որ երակողմ հայտարարությունը գաղտնի հավելվածներ չունի, նշանակում է այս ամենը տեղի է ունենում բանավոր պայմանավորվածությամբ, այսինքն Հայաստանի Հանրապետության իշխանությունը ստանձնել է միակողմանի պարտավորություններ։ Ըստ ամենայնի, դրա հետ էր կապված Ալիևի այսօրվա գովքը Փաշինյանին։ Ինչ է կատարվում և որն է լինելու դրա հետևանքը։ Սրընթաց սահմանազատումը ավարտվելու է ինչ-որ պայմանագրով, որով Հայաստանը ճանաչելու է սահմանը։ Ինչու չենք ասում փոխադարձ ճանաչում է լինելու, ինչ է ենթադրվում է սահմանազատման, որովհետև խամաչիկ իշխանություն ունեցող Հայաստանին պարտադրվելու է այդ պայմանագիրը, ինչպես երակողմ հայտարարությունը, այսինքն այն գործելու է ընդդեմ Հայաստանի։ Այսօր հայկական զորքերի հետ քաշումը հսկելու համար Երևան է ժամանել ՌԴԱԴՑ ղեկավար Բորտնիկովը, որտեղից էլ մեկնել է Բաքու։ Սյունիքը կամ առնվազն մի զգալի հատվածը այդպիսով հայտնվում է շրջափակման և մեկուսացման մեջ։ Ցանկացած պահի հնարավոր է սա Սյունիքի օտարման ծրագիր է։ Հաղորդակցությունների մի քանի միջանցքի վերաբերյալ ռուս-թուրքական պայմանավորվածություններով։ Նկատելի է, ինչպես են շտապում Մոսկվան ու Բաքուն։ Հայաստանի լիարժեք իրավազերկումը անհրաժեշտ է անակնկալներից ապահովագրելու համար, քանի դեռ գերիների ու անհայտ կորածների զգայուն թեմայով և երևանյան 17+ իշխանություն թամաշայով հանրությունը պահվում է շոկի ու հուսալքության մեջ։